Եվ այսպես ուշադրություն, ինչպես տեղյակ են Լեռնային Ղարաբաղում ձերբակալվել էր ազերի։ Նա ամուտք էր գործել հայկական տներից մեկը եւ այդ տներում ձերբակալվել։ Ստացվեց այնպես, որ ազերուն լավ վերաբերմունք ցույց տվեցին, ռուսական կողմը նկարեց, նա ունեցավ հնարավորություն խոսել իր հարազատների հետ, իր ընտանիքի անդամների հետ եւ հիմա բավականին ուրախ կլինի եւ նաեւ ուրախ կլինեն այդ ազերու ծնողները, որ նա հայտնվել է ավելի ապահով ձեռքերում, քան ադրբեջանական բանակն է, եւ շնորհակալություն կհայտնեն հայկական եւ ռուսական կողմերին, որ լավ են վերաբերվել այդ ազերու։ Ազերի գերու ծնողները հիմա պետք է պարտանան նրանով, որ նա գերի է ընկել եւ ունեն հնարավորություն, խոսում են նրա հետ, նա լավ է, նրա գտնվելու վայրը շատ լավ պայմաններ է տրամադրում նրան, նա ռուսական կողմի հետ ունի ջերմ հարաբերություններ կամ ստացել է ջերմ վերաբերմունք գեներալ Մուրադովի կողմից, մի խոսքով ամեն ինչ լավ է, ամեն ինչ հիանալի է, ազերին երևի չցանկանա նաև վերադառնալ Ադրբեջան։ Հիմա ինչ է կատարվում։ Կատարվում է հետևյալը, որ ադրբեջանցները այնքան են մտածում, որ իրենք Լեռնային Ղարաբաղում հաղթել են հայերին, հայերը այլևս ովքեր են հայերի դեմ իրենց կռիվը, եթե շարունակվի, ապա հայերը լրիվ են վերանալու, սրանք ադրբեջանցների մտածած սրիկայությունն ու հիմարություն։ Ազերու հանձնումը Ադրբեջանը պետք է մեծ գին պահանջի եւ այդ մեծ գինը պետք է Ադրբեջանը վճարի, կամ ռուսական կողմն է թույլ, կամ հայկական կողմն է անպիտան, որ չեն կարողանում տղաներին գերությունից վերադարձնել։ Մարդիկ են գերի ընկել, ովքեր որ գնացել են Լեռնային Ղարաբաղ պատերազմից ստուժած ընտանիքներին օգնություն ցույց տալու, գնացել են Լեռնային Ղարաբաղ, որպիսի մասնակցեն փնտրտուքներին եւ գտնեն անհետ կորածներին, գտնեն զոհերի դիերը, գտնեն վիրավորներին։ Այդ մարդիկ հիմա անկել են գերի, բայց դրանք գնացել են օգնություն ցույց տալու համար, ու դուք չեք պայքարում այս մարդկանց Հայաստան բերելու համար։ Ո՞վ եք դուք, ինչու եք ժողովրդի փողերով աշխատավարձ ստանում, պարգևա վճարներ, ազգային ժողովում իրար եք ուտում, ազգային ժողով Հայաստանի ժողովրդի համար գոյություն չունի։ Ինչքան օրենք ընդունել եք, այդքան օրենքներ եղել են ու կան ու լինելու են, քանի դեռ դուք եք հայ ժողովրդի դեմ։ Ազգային ժողովը գործում է հայ ժողովրդի դեմ, տուգանվել նոր օրենք, նոր տուգանքների վերաբերյալ եւ այլն։ Ազգային ժողովը ու պետական համակարգը աշխատում է, որ այս ժողովուրդը ամեն օր տուգանվի, ամեն օր ընկնի վարկերի տակ, հարկերի տակ, մի խոսքով աշխատի ու տա իրաց, աշխատի տա պետությանը, պետությունն էլ դե գիտենք, պետությունը ինչ որ ուժեղ աշխատող համակարգ չէ, պետությունը մարդիկ են, ովքեր այդ աթոռները զբաղեցրել են, որովհետև ժողովրդի վստահությունն են ձեռք բերել, բայց անտեսելով, որ իրենք ժողովրդի վստահությամբ են հասել այդտեղ, փորձում են չարաշահել այդ վստահությունն ու փող աշխատել։ Իսկ այն մարդիկ, ովքեր իրենց կյանքը դրեցին վտանգի տակ, գնացին Լեռնային Ղարաբաղ ընտանիքներ փրկելու, այսօր այդ տղաների ճակատագիրը փոխելու համար ոչինչ չի արվում։ Ռուսական կողմն էլ ոչինչ չի անում, ինչ անում։ Լավրով ասում եմ, մենք կոչ ենք անում Ադրբեջանին հրատապ ազատ արձակել բոլոր գերիներին եւ պահվող մարդկանց։ Կոչ անելով հարցալուծում Ռուսաստանի Դաշնության արտգործ նախարար մարդ ես։ Կոչ անելով ոչինչ չի լուծվում։ Ադրբեջանի առաջ դրեք այն փաստաթուղթը, որը ստորագրել է Ադրբեջանը։ Ալիևի ականջներից բռնեք, ձգեք։ Կոչ են տանում, որ տեր կանգնեն իրենց ստորագրածին, այս ի՞նչ է։ Սա ի՞նչ է։ Անկամ Հայաստանի Հանրապետությունում այսպես չեն վերաբերվում ստորագրածին ու թղթաբանությանը։ Ինչ որ մեկը գնա վերցնի բանկից գումար, վարկ, այսպես ասած, հետո վարկը չմարի, բանկը ասի, մենք կոչ ենք անում, որ մարեն վարկերը, ու կոչ անի, ոչ մի բան չձեռնարկի, կոչ անեն, բայց ոչ, Հայաստանում աշխատում է ԴԱՀԿ սիստեմը, իսկ միջազգային օրակարգում Ադրբեջանի նեղացնելու որևէ միջոց չկա։ Եվ այսպես ուշադրություն, ադրբեջանական կողմը տարածում է լուսանկարներ եւ հայտարարություններ է անում Ալիևը Շուշիի վերաբերյալ։ Շուշին դարձրել են Շին հրապարակ եւ կառուցվում է ամեն ինչ, կառուցվում են 5 աստղանի հյուրանոցներ, կառուցվում են նոր թաղամասեր, կառուցվում են նոր մզկիթներ, նոր ճանապարհներ եւ ամեն ինչ նոր Շուշին շենացնում է Ալիևը։ Եթե Շուշին դժբախտ
և դժգույն քաղաք էր ինչ որ մարդկանց համար, այսօր այդ դժբախտ և դժգույն քաղաքը որոշների համար հպարտություն է դարձել և ներդրումներ են անում, որպիսի այն ավելի ծաղկի ու փայլի ցավոք սրտի ադրբեջանական դրոշների ներքո։ Լեռնային Ղարաբաղի ամբողջ պատերազմը ադրբեջանի համար կլիներ անիմաստ, եթե նրանք Շուշին չկարողանային գրավել։ Սա միանշանակ այսպես է. Ադրբեջանին պետք է հանձնվեր 7 շրջան, որոնց մեջ չէր մտնում Շուշին։ Ադրբեջանը գրեթե գրավել էր այդ 7 շրջանների կեսը, Շուշին էլ հետը։ Ստորագրված պայմանագրի արդյունքում Ադրբեջանին հանձնվեց 7 շրջանները և Ադրբեջանի վերահսկողության տակ թողնվեց Շուշին։ Ըստ էության Ադրբեջանը շահեց միայն Շուշին, դրա համար էլ այսօր Շուշին իրենք սարքում են և փորձում են աշխարհին ներկայացնել հետևյալ պատմությունը, որ հայերի համար Լեռնային Ղարաբաղ ուղղակի տարածք է եղել, իսկ իրենք դեռ այդ տարածքները նոր են վերցրել, բայց ահռելի գործ են արել այդ տարածքներում և այն շենացնելու համար ներդրել են ամեն ինչ։ Ալիևը փորձում է բնակեցնել Լեռնային Ղարաբաղը, ինչը չի ստացվում։ Ադրբեջանցները չեն ցանկանում գնալ Լեռնային Ղարաբաղ ու ապրել այնտեղ։ Եվ հետևաբար պետք է սպասել, որ Ադրբեջանը կարող է Աֆղանստանից մեծ քանակությամբ փախստականներ ընդունել և դրանց տեղակայեն բնակեցնել Լեռնային Ղարաբաղում, մանավանդ այն շրջաններում, որտեղ սահմանամերձ կլինի Հայաստանի կամ Արցախի հայկական վերահսկողության և ռուսական վերահսկողության տակ մնացած տարածքների։ Միանշանակ այդ փախստականները կհամաձայնեն ապրել այդտեղ, նրանք չգիտեն այդտեղի պատմությունը, նրանք երբևիցե չեն տեսել այդպիսի բնություն, այդպիսի դրախտային վայրեր, և դա դրանց համար կլինի փրկություն, իսկ Ալիևի համար կլինի Լեռնային Ղարաբաղի բնակեցման համար լավագույն տարբերակներից մեկը փախստականներով այն լցնելը։ Ինչու ադրբեջանցները չեն ցանկանում Լեռնային Ղարաբաղում շարունակեն իրենց կյանքը։ Նախ ադրբեջանցները վախենում են, որ կարող է սկսել նոր պատերազմ և հայերը վրեժ լուծեն, հետո Լեռնային Ղարաբաղում տեղադրված է միլիոնավոր ականներ, որոնք անընդհատ պայթում են թե ադրբեջանցի զինվորականների և թե քաղաքացիական անձանց ոտքերի տակ և նրանց մահվան պատճառն են դառնում, այսինքն ապրելու հնարավորությունները գոյություն չունեն, որովհետև ադրբեջանցիները չեն կարողացել ականազերծել ամբողջ տարածքները։ Անվտանգության մեծ խնդիր են տեսնում ադրբեջանցները Լեռնային Ղարաբաղում, բայց դա նաև չի խանգարում Ալիևին, որ նա պարբերաբար այցեր ունենա Շուշի և այնտեղից հայտարարություններ ունենա։ Նա հայտարարել էր հետևյալը, որ ինքը հրամայել է Շուշիում կառուցվող հայկական խորհրդարանը Լեռնային Ղարաբաղի, որը կիսատ մնաց, քանդել, ոչնչացնել և այդտեղ կառուցել 5 աստղանի հյուրանոց։